La cine pac micianți ca arăciați me sova mahuțian sparnalic, Belgian chora pe smăta hocfață humanitar vicea chiva tarați mamp. Erevan în Belgia iar curs nachara în aistor aravoțian handipele carmir haci miciați ca in comitei nercaia țuțișnerii het. Hamozvel vor garabahi bina chișnerii chiar că vă tangvațe, dar an în tunelie, hai tarareți hagea la bibin. Belgian ambochciutian bantunume evramiutian dircoloșuma, adarbejani partavoluțiune, apahovel, lernei harabari binacciutian ambatangutunu, lacini, mijanskov, azat terra charge. Belgian evramiutune cășaruna kenda pandel divana gitakan șepman jamanak. Երևան ժամանելուց հետո Բելգիայի արտգործնախարարն առաջին հերթին այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալի, ծաղիկներ խոնարել անմեղ զոհերի հիշատակին, ասաց մեծ հուզմունքով է հարգանքի տուրք մատուցել. Մեր բոլորի պարտավորությունն է չմոռանալ պատմության այս ողբերգական էջը, մեր պարտավորությունն է նաև ամեն ինչ անել խուսափելու համար պատմության կրկնությունից. Բաքուն մարտահրավեր է նետում տարածաշրջանի խաղաղությանն ու կայունությանը պատանդի կարգավիճակում պահում Լեռնային Ղարաբաղի 120 000 բնակչության։ Երևանը միջազգային գործընկերներից ակնկալում է կոնկրետ գործողություն Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությունը փոխելու համար, շեշտեց Արարատ Միրզոյանը։ Վերջին օրերին Ադրբեջանը պարբերաբար խախտում է զինադադարը Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև թիրախավորում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանին հայկական դիրքերը։ Կարծում ենք, որ այս գործելավճով Ադրբեջանը մարտահրավեր է նետում տարածաշրջանում իրական կայունության եւ խաղաղության վերահաստատման ուղղված միջազգային հանրության, բայց եւ առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ջանքերին։ Եվ կարծում ենք, ակնկալում ենք, որ մեր միջազգային գործընկերները քաղաքական կամք կդրսևորեն ձեռնարկելու գործուն քայլեր Ադրբեջանի ապակառուցողական հակամարտկային ռազմատենչ գործելավոճը փոխելու ուղղությամբ։ Բելգիան վստահ է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հաղթահարելու միակ ճանապարհը բանակցությունը և փոխզիջումն են։ Հաջալաբիբին ասաց, որ նույնն ասելու է նաև Ադրբեջանի արտգործնախարարի հետ այս շաբաթ նախատեսված հանդիպմանը։ Նրա խոսքով 2023 թվականին Եվրոպական խորհրդի նախագահի կազմակերպած հանդիպումների ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները դրական առաջընթաց են գրանցել։ Ես ողջունում եմ ձեր վարչապետի համարձակ հայտարարությունները, որոնք բռնել են խաղաղության ուղին։ Յուրաքանչյուր պետության պարտավորությունն է պահպանել իր բնակչության իրավունքը։ Հայ բնակչության իրավունքն ու անվտանգությունը պետք է պահպանել, և ես իմ ադրբեջանցի գործընկերոջը կհիշեցնեմ այս մասին։ Հաջալաբիբիի կարծիքով Բրյուսելի վերջին բանակցությունը ցույց է տվել, որ խաղաղության համաձայնագիրը մոտ է, հուսով է, նոր խորհրդակցությունները կհասցնեն պատմական շրջադարձի։ Ամենակարևորը փակուղուց դուրս գալն է։ Այս փակուղին արդեն շատ է երկար տևում։ Մենք կոչ ենք ամ Հայաստանին ու Ադրբեջանին վերադառնալ բանակցության սեղանի շուրջ, լինի դա Վաշինգտոնում, թե այլ վայրում։ Այսօր տարբեր ֆորմատներ են գործում, տարբեր երկրներ են ներգրաված բանակցություններում՝ Ռուսաստան, Իրան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն։ Ամենաբարձր մակարդակով բանակցությունները չեն պակասում, պակասում է դրանք տեղում իրականացնելու կամքը։ Ահա թե ինչու դեմ առ դեմ հանդիպումների ժամանակ մենք ընդգծել ենք փորձագետների հանձնաժողովների ներկայության անհրաժեշտությունը։ Այս մասին ես Բաքվում եւս կխոսեմ, որոնք կարողանան վերջ տալ թշնամանքին և երկու ժողովուրդների միջև իրական հաշտեցման վստահության հաստատման հնարավորություն կտան։ Արարատ Միրզոյանն ասաց, որ Հայաստանը շահագրգռված է հայ-ադրբեջանական հարաբերությունը կարգավորելու ուղված ցանկացած անաչառ ու չեզոք միջնորդության։ Նա մտահոգիչ համարեց, որ Ադրբեջանը չի կատարում ձեռք բերված պարտավորությունները։ Տարբերություն չդնելով հարթակների միջև, մեզ համար էական է, որ հարթակներում ձեռք բերված պայմանավորվածությունները աշխատեն և կյանքի կոչվեն։ Ցավոք սրտի մենք մի քանի անգամ արդեն ականատես ենք եղել մի իրավիճակի և մասնակցել ենք մի իրավիճակի, երբ հանդիպման ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերվում, հետո իրականության մեջ գետնի վրա մենք այդ պայմանավորվածությունը չենք տեսնում։ Օրինակ, մինչ այժմ մենք չենք լսել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ Ադրբեջանի ղեկավարության հրապարակային խոսքերը, մինչդեռ այդպիսի խոսքեր լսել ենք փակ հանդիպումների ընթացքում, և սա մեզ համար խիստ մտահոգիչ է, և կարող է վկայել այն մասին, որ Ադրբեջանը տարածքային հավակնություններ ունի Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երկրորդը, ոչ միայն չեն պահվում պայմանավորվածությունները, այլև մենք ճիշտ հակառակ գործընթացների ենք ականատես լինում։ Միրզոյանն ու Լաբիբին խոսել են նաև Հայաստան-Բելգիա քաղաքական երկխոսության բարձր մակարդակի մասին, անդրադարձել
հետևել երկկողմ գործակցության ընդլայնման հեռանկարին։ Բելգիայի արտգործնախարարը հայտնեց, որ նախարարների խորհուրդը որոշել է Հայաստանում բացել դեսպանություն։ Այս հզոր ժեստը ցույց է տալիս, թե ինչ կարևորություն ենք տալիս մեր քաղաքական հարաբերությանը, նշեց Հաջալաբիբին։ Նրա խոսքով հարաբերությունը զարգացնելու մեծ պոտենցիալ կա նաև տնտեսական ոլորտում։ Բելգիական մի քանի ընկերություն ցանկություն ունեն գործընկեր գտնել Հայաստանում։